Abushi mega bidellas yeti chas knas vor amerigay miatsyan nahantnere haygagani pari luis Pari Luis. Sener Irakan Chur Yeregrayan Ashjamin yet vor yes tsezi Paris kmaghtem. Havadatsek vor angerdzoren tsezi pariyutyun em mtadzum yev lusavorum. Aha Vasik ais varyanin tserastvadzi im achkis kervel dvav. Tesak bnagan paner en asunk. Amot che gadarel yet vor anhrajesht e. Aisor kani vor herakhosevit chi tesnek aiste kam chek tesner arten, aisinkan tuk pidi chi zangaharek. Լսեցիք ծաղկոմ նստողներդ, բիդի չի զանգահարեք, քանի որ հյուր ունեմ և այսօրվա մեր ձրագիրը մշակույթային թեկում ունի, քանի որ վերջը վերջո այդ մշակույթը, որ չի ստեղծել նորը, չի գնարքոյադրվել, ոչ ապ որ դուք կարծեք, որ հայկական մշակույթը բաբենական իրավունքի մեջ է, որ մենք ունեցել ենք, բայց քանի որ մենք այսօր պետքություն ունենք, այդ է պատճառը, որ մշակույթը կգնա ոչինչի հասնել, եթե չստեղծենք։ Իմ հյուրն է Ջիվան Ավետիսյան, բարի ես եկա Ջիվան, ինչպես ես։ Արև, լավ։ Մակուր հայերնով ասում են ռեժիսոր, ես ասում եմ թեմատրիչ, կամ ավելի, ինչպես կամենակ։ Բայց ավելի, ինչպես որ թուն գադարում ես, շարժաբատկերի հեղինակ ես, քանի որ անգլերենով, որ շարժաբատկերին սկիզբը կգրեն a film by անսնավորություն, այսին այդ մարդը ամեն ինչ է գադարած, ամեն ինչով մասնագից եղած է և ոչ թե միան թե իպր պեմատրիչը, այսին արդատրությունը, պեմատրությունը և այլն և այլն։ Ջիվան, խնդրեմ, մենք ես իմ ծրակիրներս դարբեր են, ես միշտ թողնում եմ, որ մարդը ինքը ինքը ներկայացնի, քանի որ մեր հայ հերուստա հաղորդավարները ընդհանրապես իրենք կխոսին ամեն ինչ կպատմեն, իսկ հյուրը գսի այո շիդագի։ Ով է Ջիվան Ավետիսյանը։ Ջիվան Ավետիսյանը առաջի հերթին պարզ հասարակ հայ, ստեղծագործող անհատ, թույլ տվեք ասեմ, արդեն տարիներ հեռուստատեսության և կինոյի ասպարեզում, որը փորձում է իր ֆիլմերը մատուցել աշխարհին, պատմել հայի կենսագրության մասին, հավանաբար այդքանը։ Եվ ամենայն կարևորը ստեղծագործում է Հայաստանի հողի վրա։ Այո, եթե ազնիվ իմ վերջի 4 կամ 5 ֆիլմերը բոլորը նույնիսկ նկարված են Արցախում, նկարահանումները տեղի ունեցել Արցախում, այսինքն ես սևեռված եմ պատմել Արցախի մասին։ Ինձ համար քանի որ բնիկ արցախցի ես, դա չի խնդիրը, այո բնիկ արցախցի եմ, բայց դա չի խնդիրը, որովհետև ինձ այսօր հուզում եմ ռեժիսոր լինելով հանդերձ չեմ կարող չանդրադառնալ Արցախին, թե այս օր ինչպեսին Արցախը կա, թե ազատամարտի տարիներին ունեմ դոկումենտալ ֆիլմեր, որոնք պատմում են Արցախի, Հաշիմյան Արցախի մասին, եղարեստական ֆիլմեր, դարձյալ դոկումենտալ, որոնք ազատամարտ են ներկայացնում։ Այո, ես ապրում եմ Հայաստանում, թեկուզ շատ ճամփորդում եմ, նկարահանման հրապարակ ինձ համար Արցախն է, այնպես որ ես արմատներով կապված եմ հողին։ Ես ընդհանրապես միշտ ասում եմ, որ մշակույթով կա միան հայոց փրկություն, այսինքն մենք մեր առասպելներում մեջ կամ վերջին 100 տարիներուն այդ միշտ դված ենք այդ իրավունքը ասել, որ զենքի պայքարն է, որ դեղ պիտի հասցնի, բայց այսօրվա պայմաններով միան թե մոտ 25 տարի առաջ էր, որ այդ զենքի ուժով կարողացանք ապահովել արցախյան այդ հայաստանյան հողատարածքը, ասեմ, որ մե ամիջապես իդ նրա պաշտպանելու համար ոչ որ զենքը կարևոր է, մշակույթն է կարևոր է։ Այս պարակային քաղարվեստական շարժաբատկերի ներգայացումն է, քանի որ միջազգային հանրությունը շատ ավելի թյուրինությամբ կգնա համոզվել, եւ որ շարժաբատկեր մեգտի դե։ Եվ անցյալ տարի Թևանիկ քաղարվեստական շարժաբատկերը ներգայացվեցավ Հոսկ Լոս Անջելեսի մեջ,
Քիչ մը նրա մասին գնաս բացատրեմ մեզի։ Այո, ես ամբողջովին կիսում եմ ձեր միտքը, որ այսօր պատերազմը տեղափոխվել է մեդիայի դաշտ, եւ մեկ ֆիլմով Ղարաբաղի խնդիրը չես լուծի, բայց դու կարող ես տասնյակ հազարավոր, ուցե միլիոնների հասնող հանդիսատեսին համոզես, ստիպես, նաեւ ինչու՞ չէ ապրումնակիցը լինի քո անցյալ ճանապարհին եւ քո կյանքին։ Այո, այսօր ֆիլմի միջոցով հնարավոր է հասնել շատ մեծ հաջողության եւ պատմել աշխարհին քո ճակատագրի կենսագրության մասին։ Թևանիկը կարող եմ վստահորեն արդեն ասել, որովհետեւ արդեն 2 տարվա պատմություն ունի այդ ֆիլմերից է, որովհետեւ ցուցադրվել է աշխարհի 24 երկրներում, կան երկրներ, ինչպես օրինակ Ամերիկան, մի քանի քաղաքներում, խոշոր ունի 15-ին հաստող մրցանակներ, բազմազան լավագույն ֆիլմ, լավագույն ռեժիսոր, օպերատոր, տարբեր մրցանակներ, եւ ի ուրախություն մեզ բոլորիս կարող եմ ասել, որ Թևանիկը շատ դժվարին ուղի անցնելով պատմում է հայի մասին, եւ ինչ օրս էլ Հայաստանի սահմանամերձ շրջանում հասարակ դպրոցական նստարանին փոքրիկ համակարգչի վրա, թե մեծ կինոփառատոնում մեծ սավանի վրա պատմում է Թևանիկը, եւ սա է, որ ինձ գայթակղում է, ինձ ռիսկ է տալիս շարունակել Արցախի մասին պատմել աշխարհին, որովհետեւ գիտեք, խոնարհումս այն զինվորին, ով կանգնած է սահմանին, որը ապահովում է իմ թիկունքը, թեկուզ նա կանգնած է առաջին գծում, եթե նա ամուր կանգնած չլինի, ես չեմ կարող ստեղծագործել, որովհետեւ ի վերջո, բայց նա էլ ուզում է, որ իր մասին պատմվի աշխարհին, նրա մասին պետք է խոսվի աշխարհում, որ կա այսօր չլուծված կոնֆլիկտ, 20 տարի արդեն վաղեմություն ունեցող։ Այո, ես փորձում եմ լինել նրա կողքին, թեպետ ճամփորդում եմ աշխարհով մեկ։ 24 երկրների մեջ, որ ցուցադրեցիր, բադայեցա, որ մեկը մոդենան եւ քեզի էսե, որ Արցախը ուր է։ Շատ, շատ միջազգային փառատոններում գրեթե բոլորը ինձ հարցնում են, իսկ հիմա այնտեղ ինչպես է։ Ես ասում եմ, գիտեք, ես ձեզ կարող շատ բան պատմել, բայց իմ պատրաստած ֆիլմը կա YouTube-ի վրա, Ղարաբաղ թաքնված գանձ, 3 լեզուներով՝ հայերեն, ռուսերեն, անգլերեն։ Խնդրեմ, կարող եմ ես link-ն ուղարկել կամ դուք ինքներդ փնտրեք, տեսեք նա ինչպեսին Արցախը։ Այո, իհարկե Արցախը, Թևանիկը Արցախի համար այցեքարտ նաև ծառայել է, նաև ոչ միայն պատմությունը ներկայացրել, այլ նաև շատ-շատ մարդիկ, օրինակ Սարայևում ես չեմ մոռանա, երբ որ մարդիկ ինձ ասում էին, դուք բերել եք կոնֆլիկտի մասին մի ֆիլմ, բայց գիտեք, որ այստեղ քրիստոնյաները մահմեդականների հետ մեծ ջարդ են իրականացրել, գիտեք, 20 տարի առաջ։ Ձեր ֆիլմը ինչի մասին է, քրիստոնյա մահմեդական պատերազմի, ասում եմ ոչ։ Ինչի մասին, նավթի, ասում եմ ոչ, թեպետ տարբեր կրոնքի ազգեր են կռվում իրդեմ, բայց մեր խնդիրը հողի խնդիրը, եւ Թևանիկը դիտելուց հետո մարդիկ ասում են, որ մենք ընդունեցինք քո ֆիլմը, այդ մարդը չեմ թաքցնում, ասել որ մահմեդական է, բոսնիացի է, ասենք Վրաստանում ադրբեջանցիները նույնիսկ հարցու պատասխանի ժամանակ ասեցի, ես կասեմ մեկ բան, եթե չհամաձայնվեք 10-ը կասեմ, ես պատմում եմ ֆիլմերը օբյեկտիվ այնքանով, որ գոնե մեկ բարի ադրբեջանցի ունեմ իմ ֆիլմում, մեկ դրական մարդ, իսկ դուք դա էլ չունեք, լրեք եւ ընդունեք, որ Թևանիկը ազնիվ եւ ճշմարտորեն պատմող պատմություն է։ Փառատոնները միջազգային շատ-շատ մեծ հարթակ են, որ խոսվի Ղարաբաղի մասին։ Ընդհանրապես միշտ ճշփախտ պատասխան, որ մենք հայերս կարծում ենք, որ եթե մենք կանք, ուրեմն այդպես է պետք է լինենք, եւ երբեք չի ներթափանցենք այլ ուրիշ միջավայրերում մեջ։ Այսինքն մենք մեր եկեղեցին մեջ, մեր ագումփի մեջ, մեր դպրոցի մեջ մենք մեր մասին մեզ ենք խոսում, բայց չենք ելել այդ քայլը առնել, որ միջազգային կինո պարադոններուն կամ միջազգային ոյմեք դվյալի մասնագիտը լինեն, քանի որ նրանք մեզ գումարների գնային։ Կարելի է անդրադառնալ Թևանիկի ծախսերի չափանիշը եւ հանրության ներգայացնենք, որ այդ գումարները, որ ծախսվեցան, ոչ թե բարձրապես շարժաբատկերը պատրաստվեցա, այլ միաժամանակ նա մարդկաց ուղղություն տվավ թեպի Արցախ, այսինքն օգտակար եղավ։ Ինչ տեսակի ծախսերի մասին կխոսենք։ Լսեք, լավ ֆիլմ պատրաստելը ամբողջ աշխարհում դա շատ մեծ գումարների մասին է խոսքում, բայց Հայաստանում ունենալով բավարար դրամ,
Եվ ունենալով լավ նվիրված ստեղծագործական խումբ, ունենալով լավ սենար, լավ պատմություն, ասելիք, կարող ես գտնել համախոհներ։ Եվ կարող ես հասնել այն արդյունքին, որ թեկուզ տասնյակ հազարների հասնող այդ բյուջեն ծառայի ճիշտ նպատակին և 5-6, 10 անգամ գուցե իր արդյունավետությունը տա։ Այո, իրեք, ես ճիշտ հակառակն եմ փորձում անել։ Դուրս գալ հայկական միջավայրից, հայկականությունը, Հայաստանը, հայի պատմությունը պատմել օտարին և ոչ թե մնալ սոսկ իմ գյուղի մեջ և պատմել իմ մասին։ Գիտեք, բոլորը գիտեն իմ մասին։ Այո։ Երանի մենք արդեն սկսենք, թշվառտաբար մենք միշտ փորձում ենք մեր շրջանակի մեջ մնալ, մենք իրարու վրա բավդատրել մեր կարողությունները և հետո, որ դուրս ելենք, արդեն ոչնչություն ենք, քանի գտեսնենք, որ մեզանից շատ ավելի ուժեղներ արդեն դիրաբեդած են նյութականի բանով, բայց եթե որ երկու կան մեր վանտագի մեջ կմտնանք, ավելի իրարու կսկսենք ոչնչացնել։ Իհարկե, հանդիսատեսը հիմա շատ երկար որ Թևանիկը չեն տեսած, այժմ երթանք արևդրական ծանոթություններու, որ մենք վերջ ետ կվերադառնանք, քիչ մը կխոսենք և Թևանիկը կներկայացնենք և գանցնենք առաջ։ Ուրեմն Սեներ, ինչպես որ գիտեք, արևդրական ծանոթությունները եթե չլինի, այս ծրագիրները ձեզ համար գոյություն չեն ունենալ, այսինքն ձեր աստվածը չէ, որ կարողություն կտա, որ այս ծրագիրը գոյադևի, այլ երկրակունթի ամենակարևոր աստվածը, որ ամեն մարդ հավասարաչափ իրեն գսիրեն, լաննա մահմեդական, քրիստոնյա, հրյա, բուդդիս, հինդու, ամերիկյան 1 դոլարը, արևդրական ծանոթություններ։Don't leave him hanging. Have you put real thought in his future? Have you protected your kid's future? Let's create a trust. Assign them a guardian to protect his future. Contact Dare Parsegian Law Group. We are here to help. Ենսինոյում գտնվող Paris Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու և միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ և շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին և ընթրիքին։ Անմահական ուտեստներ, անկրկնելի միջավայր։ Paris Restaurant and Lounge. Դարձյալ Փայլուս, Սեներ, ինչպես որ գտեսնեք, ես այսօր շատ ծեր գարձիկով շնորհքին եմ խոսում, քանի որ հյուր ունեմ, գիտեք չէ, իրականչուր օր, որ հյուր ունենամ, ես կթարնամ այդ քաղաքագիրտ մարդը, որ դուք կսպասեք, բայց եթե որ հյուր չունենամ, կթարնամ անգիրտ։ Ուրեմն այսօր իմ հյուրն է Ջիվան Ավետիսյան, որ Արցախ ծնած, Հայաստան ապրած և գստեղծագործ է։ 21-րդ տարուն մշակույթ կներկայացնի և հայկական մշակույթ կներկայացնի։ Գիտեք, մենք շատ հիվանդություններ ունենք ուրիշի մշակույթը ներկայացնելու և համբավը ստանալու, հետո հայերը հարգելու իրենց։ Խնդրեմ, Ջիվան, կարող ես Թևանիկի մասին մի քիչ առնդրադառնաս, թե պատմությունը ինչ էր, որ 1 թվականին նկարեցիր և ապա հետո հանրության ներկայացնենք այդ բզիկ հատվածը, որ իրենք հավաքարանան և անցնենք առաջ։ Թևանիկը պատմում է Արցախյան ազդամարտի մասին, 3 պատանիների դրամա, ֆիլմ 3 մասից և 3 երեխաների ապրումը, հայացքը նույն պատմությանը, դեպքերը 1 ժամանակի մեջ են նույն վայրում, 3-ը տարբեր ձև են ընկալում պատերազմը և պատերազմը 3-ի վերա տարբեր հետևանք է, ազդեցություն է ունենում։ Ֆիլմը նկարել եմ 13 թվականի ամռանը, ավարտել 2014 թվականի հունվար փետրվար ամիսներին և ներկայացրել Կանի կինոշուկայում, տարբեր ֆեստիվալներ, ինչպես արդեն ասեցի, և հիմա ի ուրախությունս շատ շատերի, որովհետև Թևանիկը, ինչպես ասեցիք, որ շատերը չեն դիտել, մարտ ամսվա սկզբին այս տարի Թևանիկը կցուցադրվի դարձյալ MGM
5 աստղ Five Star Cinema-յում։ Գլենդելի մեջ։ Այո, մարդի։ Այո։ Սենյեր այն ժամանակ ցեզի նորից կասեմ, հիմա գնա արդեն գիտեմ շատ կանուխ է, մենք հայրս մի անտի վերջին երկու շաբաթն է որ կսկսենք մտածելու։ Նկարահանումը Արցախի մեջ կատարեցին եւ արդյոք այդ շրջանն է որ այդ բացմունքը կգայանա թե բարձրավես։ Նախ ֆիլմում չենք դրել որից այդ կոնկրետություն որ այ այստեղ պետք է պատմել։ Այո, դեպքերը ընդհանրեն Արցախում, դեպքերը ընդհանրեն մի անհասցե գյուղում։ Գյուղի բնակիչները մեկ օր առաջ կոմբայնավար էր, տրակտորիստ, բրիգադիր, հա, սովետական միության քաղաքացիներ, իշխանություններով ու հանկարծ այսօր վերահաս պատերազմի առաջ են կանգնած։ Եվ յուրաքանչյուրը յուրովի է սկսում մեկնաբանել այս պատերազմը։ Կամ մարդ, որ ասում է, ես հո խելքս հացի հետ չեմ կերոր սովետի դեմ կռվեմ, բայց այն սովետական տանկով եկողը սովետական միության զինվոր քաղաքացի չի, նա արդեն կով ճշնամին է, արդեն օրերը շարունակ, բայց միայն անկալողության անկալողականության հարց կա։ Մեկ ուրիշը, ասենք, ֆիլմի խաղերոսներից մեկը ծուխծեցած ավոն, ով կանգնած է ամուր իր ոտքերի վրա եւ հասկանում է գիտակցության պահի կարեւորությունը եւ ով ամբողջ մարտը վերցնում է իր վրա։ Երեխաները մեկը չնկալելով թե ինչու էր ընտանիքը կիսվում, որտեղ մայրը ազերիա, հայրը հայ, մեկ աղջիկ, մյուս հերոսը ուղղակի տանը չկան տղամարդիկ, որտեղ պապը, հայրը, եղբայրը առանց ճակատում են։ Մյուս տղան որբ լինելով որ տատն է մեծացել նրան, ինքն է հայտնվել ռազմագծում, որովհետև հետաքրքիրը նրա համար իր տարիքն է 14 տարեկան բադանի, հետաքրքիրը ինչ է կատարվում, ինչն անում մեծերը, ինչ մեծ խաղ են խաղում, բայց իրականում թե ֆիլմը ինչպես է ավարտվում, նաև թե ինչ է լինելու տղայի ճակատագիրը, կիմանան դիտելու ընթացքում։ Եվ այսինքն այս ինքը շարժաբատկերը միջազգային չափանիշներ են, այսինքն մարդկային բացմություն է եւ այդ բادرազմը կարող է լա Բաղեստին, Իսրայել, կարելի է լինի Թուրքիա հայ, Թուրքիա հույն, Ամերիկա եւ Ռուսաստան։ Կանում մեկ լավ կարծիք ընդ որը երբեք չեմ մոռանա եւ ցանկացած առիթով պետք է ասեմ, ասես որ տես դու այնպես էս կառուցել ֆիլմը որ որևիցե տարածքի չի պատկանում, կարող է տեղի ունենա երկրի մոլորակի ցանկացած անկյունում։ Ասեցի, այո, շնորհակալություն։ Քանի որ մարդկային է եւ ամեն ինչ։ Ասեց, բայց մի բան էլ կա։ Ասեց, ես մտովին նայում եմ եւ ով գալիս էր տանկերով, մտովի պատկերացի որ գայսա մարտակարքով։ Ով ինքնաձիգով ականանած պատկերացեց որ նիզակով եւ նետու աղեղով։ Պարզես որ դրաման չփոխվեց, այսինքն 2000 տարի հետ տանես ֆիլմը, դարձյալ դրաման չի փոխում։ Եղավ, ուրեմն սենյեր եկեք այժմ երկու ռոբեանոց բարձրավես այս Թևանիգի հատվածները դիտեք, որ մենք եկի վերադառնանք եւ Ջիվան Ավելյանի հետ կշարունակենք մեր այսօրվա զրույցը, որ մշակույթի մասին է եւ այս բարակային ոչ թե ծեր արաբա, հունական, թրքական, քրդական երկերու մեր աստղերը այսօրվա, այլ բարձրավես շարժաբատկերի բացմությունը, որ մարդկային է եւ ոչ մեկ ազգի կարող է պատկանի, բայց այս բարակային ստեղծված է հայի հայացքով եւ հայի միջոցով։ Ավայ խաբարը գա։ Արամ! Մամա! Մինչ քա խոխայա, բայց թորքի տղա, հա թորքի տղա։ Ստեղ ազումը կեցիտ, նա դին նիշի կյակ։ Պապի, ախր մի ամես ու շաց հավա։ Դեպքորները։ Հենք կիլամետր նահանջի հրամանակը։ Հունց կարինք նահանջի, կմգներիս չեն նա։ Ես ես տոնը մնակ թողողություն։ Բամեր թորքը կյա։ Կապի վերջ։ Գերի ֆրանատի ղարկումը ստուխես մնա։ Ինչ գիտես ոքին սպանող ես քշի։ Հրաստանը չի։ Այս դարածքին լավ գիտես։ Աշկե ես կապել։ Աշկը զլուս, փիդային ընդերավ։ Մանատար հասալը, պետք է շենի ամենալավ կռևանում։ Աշկեց լույս։
Ցեներ դուք ավասիկ տեսակ Թևանիկ Շարժաբատկերի այդ հատվածը իմ զրուգա հետս այսօր մեր այս տաղավարի մեջ խոսինք գլխավոր ֆիլմի մակուր հայերենով ասեմ ռեժիսորը Պեմատրիչը կամ նույնիսկ նանգսել արտատրիչը եւ կա սենարիստը մակուր հայերեն խոսի այսօր ձեզ հետ Տերասանները ինձ համար նորեկ մարդիկ էին, բացի 1-2 օկից։ Խնդրեմ, ինչպես գադարեցիր ընդրությունդ եւ ինչու այս մարդիկը, որ շատ իր գազեմ անհայտ տերասաններ են իսկ։ Ես կաստինգ չեմ անում ընդհանրապես։ Չեմ սիրում այդ process-ը, որ գալիս են։ Ես գիտեմ տերասաններին, գիտեմ կյանքում մարդկանց եւ զգում եմ մեկ այլ զգացողությամբ, կուրին հատուկ կամ որ այս մարդը կարող է խաղալ այնտեր։ Դերասան թե մարդ պատահական, օրինակ Թևանիկում խաղում են բարձ գյուղացիներ, որոնք որ Գյանքում դերասան չեն եղած։ Երբեք չեն էլ մտածել, որ կարող են կինոյում խաղալ, բայց խաղում են շատ լավ։ Ու խաղում են պրոֆեսիոնալ դերասանների հետ։ Բայց ես գիտեմ, որ նա կարող է այդ դերը խաղալ։ Բաբկինը Չոբանյան, որ դրամատիկական թատրոնի լավագույն դերասաններից, Նարինեն Պետրոսյան, Մարինեն, Արթուրը բավական լավ դերասանական կազմ ունեմ, իհարկե շուրջ 10-15 հոգի, որոնք որ Երևանում իրենց պրոֆեսիոնալ աշխատանքներ անում տարբեր թատրոններում, խաղում են ֆիլմերում եւ մյուս մասը արդեն իսկ Ղարաբաղից նկարները որտեղ որ ընդանում են կամ այդ գյուղից կամ Ստեփանակերտից, նաեւ Ստեփանակերտի դրամատիկական թատրոնի դերասաններ, ես փորձում եմ իմ կերպարները գտնել կյանքում։ Ուղղակի գտնել, ոչ թե որ կաստինգի արդյունքում հասկանալ դան լավ է։ Ես փնտրում եմ հաճախ։ Հաճախ իմ հայացքը անթադ, այսպես փնտրում ա փողոցում կամ սրճարանում, ես գտնում եմ մեկ հոգու, որ այ այս մարդը կարող է լինել լավագույն տարբերակը իմ ֆիլմում այս կերպարը խաղալու։ Դերասանները շատ լավն են։ Շատ կարևոր բան դերասանների մասին խոսելուց, որ մեծ նվիրումով խաղացին, աշխատանք կատարեցին, որովհետև գիտես յուրաքանչյուրի մեջ կարծես թե պարտք տուրք կա դեպի Արցախ։ Կարևոր լավ ֆիլմ լինի, կարևորը որ ասելիքը ճիշտ լինի, կարևորը որ հասկանան մարդիկ, որ դու ուզում ես, որ այս ֆիլմը ուղղակի չծառայեցնել քո գրպանի բարօրությանը։ Բայց ընդհանրապես ադոնք այդ մեր այսօրվա ֆիլմար Հայաստանի ֆիլմարվեստը, որ գոչվի այսօր, շատ դքեղ եւ անմագարտակ չափանիշներով ստեղծված զավեշտական ասեմ շարժաբատկերներն են եւ ալիա գարձեմ ժողովրդի մագարտակն արդեն ներգայացնի այսին ավելի մեծիվով մարդիկ այդ տեսակի անվորակ միան թե ծիծաղալու իրավիճակի մեջ գտնվին իսկ ավելի քիչ քանակով մարդիկ հետաքրքրված են հետաքրական լավ ստեղծված շարժաբատկերներ դեք կամ կարևոր բան լավ ֆիլմը բոլորն նայում են Թևանիկը կինոթատրոնում հաջողել են Մոսկվա կինոթատրոնում Թևանիկը ցուցադրվել է սահմանամերձ գրեթե կես շրջաններում տարբեր բուհեր, տարբեր դպրոցներ, հաստատություններ, տարբեր գրասենյակներ, բոլորը ցանկացել են Թևանիկը ցուցադրել իրենց աշխատակազմի համար։ Ես սիրով կամ մեկնել եմ ներկայացրել ֆիլմը կամ ասել եմ, որ ես չեմ կարող ժամի պատճառով, խնդրեմ դուք ինքներդ արեք, դա խնդրեմ DVD-ին։ Եթե անկեղծ ասեմ 100 կամ 150-ի անունը հասնում բուհեր, ասենք օրինակ փաստաբանների միությունը, արտադատության ակադեմիան, նույնիսկ արտադրող ընկերություններ, համասարաններ արդեն ասեցի, որ ցանկացել են իրենց ազնակազմը դիտի եւ միշտ չի որ նրանք ուզում են ցածրարժեք արվեստ։ Բայց Շուգայգան արումով Շուգայգան արումով, այսինքն մենք Լոս Անջելեսի մեջ կտեսնենք Հայաստանի միան թե նվազագույնը ինձ համար անմագարտակ եւ անվորակ շարժաբատկեր են հասնում այսեք, քանի որ վերջերջո այդ քիչ աչ որ գդակ կնեի որ աշխարհի միակ աստվածն որ ամեն մարդ համացայն են իրեն քովյուջան ամերիկյան դոլարն է այս բարակային այս շարժաբատկերը չի հետապնդել այդ մեգադոր համար իսկական բամություն է բատում մենք Թևանիկից գոյացած ողջ գումարը ուղղակիորեն տեղափոխել ենք եւ ներդրում արել հաջորդ ֆիլմի մեջ։ Այո։ Վերջին բնակիչի։ Այո։ Ֆիլմի ծախսերի մի մասը Թևանիկ ֆիլմն է հաստորեն հոգացել ու բավականին այսպես ազդեցիկ մաս։ Այո։ Տիշպարտապար այսօր մենք մեր հայկական ինքնության մեջ լայթ մեգա Հայաստան կամ Սպյուրք մենք հավատք ունենք, որ դրամ ծախսվի
Բարձրաբես ժողովրդականություն դարձել, ժողովրդականության մեջ դարձել հայկական լավ դվյալները։ Մենք թեր այդ մագավտակին չենք ասած, եւ փաստը հայրենիքի մեջ ագնադես եղած եմ, սպիրկի մեջ ամեն օր գաբրի մեջ եւ գտեսնեմ։ Հաջորդ կինոյի մասին նախքան որ անդրադառնանք, դժվարությունները ինչ էին հիմնական Թևանիգի ստեղծման ժամանակ։ Այսինքն ֆինանսական բարդությունը, ուրեմն իդ կվերածանանք աշխարհի ամենակարևոր աստուծո Նիտագանը։ Ինձ համար աստված մեկն է եւ ճշմարիտը, ամեն դեպքում իմ աստվածը ստարբեր է քո աստվածի ջիվան։ Բայց մենք նա երկու Նիսակովի գեծած, բայց շատ կարևոր էր որ ֆինանսական դժվարությունը մենք հաղթահարեցինք։ Ու հաղթահարեցինք Սեփան շատ-շատ մեծ նվիրումով եւ հավատով մարդկանց շնորհիվ, որոնք որ իրենց այսպես փոքրիկ, ասեմ կամ մեծ մասնաբաժին են ունեցել թե Թևանիկի արտադրության, եւ թե նաեւ վերջին բնակիչի ֆիլմի արտադրության համար։ Ինձ թվում է, թե որ մարդիկ կան, որոնք որ հավատով լսված են։ Ուղղակի ուց այդ մարդիկ հաճախ հանդիպել են մարդկանց, ովքեր որ իրենց խափել են։ Դու էլ վստահ եմ, որ հանդիպում ես մարդիկ, ովքեր որ ուզում են օգնած լինեն, միայն մի փոքր երկու մտում են գուցե, բայց երբ որ վստահանում են քո աշխատանքի մեջ, քո գործունեության մեջ, իրենք ամուր կանգնած են քո կողքին, եւ մենք կարողացել ենք այդ մարդկանց շնորհիվ երկու ֆիլմ հաջողացնել հիմա։ Մենք քիչ ենք, սակայն միայն մեզ հայ են ասում, այդ խումբն է։ Սեներ, ինչպես որ գիտեք, միշտ պետք է արևդրական զանցություններով երթանք, որ ապահովենք այս ծրագրի գոյությունը։ Արդեն գիտեք, շատ զանցումներ չենք ձեր եղել այստեղ, քանի որ նպատակը բարձրապես կոյանալն է, կոյադևելն է ասել, ոչ թե մեծ-մեծ փողեր աշխատել, այլ ուրիշ ձևերով ենք անում։ Իսկ այժմ արևդրական զանցումներ։ Իբերիկա, լավագույն ձեթը Իսպանիայից։ Սեներ, ես ասա այսօր բավական լավ Փարի Լուիսը, չէ՞, քանի որ ոչ զանգեր եմ ստանում եւ ոչ մարդկանց վիրավորում, քանի որ իրենք ինձ վիրավորում են, վերջը-վերջո ասում եք, չէ՞, պետք է լուրջ լինենք։ Իսկ այսօր այդ լուրջությունն է, քանի որ հյուր ունեմ դաղավարի մեջը, բարոն Ջիվան Ավելիսյան, որ Թևանիկ շարժաբատկերի հիմնական քաղաքապարը եւ արդատությունը գադարուն է, եւ արդեն նոր վերջին փնագիչը, նոր շարժաբատկերը։ Քիչ առաջ ասեցիր, որ նախքան ծրակերանցանք, որ մենք քիչ ենք, սակայն միゃ մեզ հայն արժում։ Ասեցի, որ մարդիկ, որ արդեն քեզի հասնում են օկնության, ով է հասնում քո օկնության այդ հիմնական։ Այդ մարդկանց մասին խոսելուց պետք է հիմնականը շեշտվի հանձնախումբը, որը ստեղծվել է Ամերիկայում, որ ուղղակի բաղկացած է պրոֆեսիոնալներից, որոնք աշխատում են բանկում, հոթել են ղեկավարում, տարբեր մասնագիտություններ ունեն, մեկ ուրիշը Warner Brothers-ում աշխատում մասնագիտական, տարբեր մարդիկ, բայց բոլորին, այո, այս բոլորին միավորել է գաղափարը ստեղծել առաջերտին լավ ֆիլմ Արցախի մասին, երկրորդը ստեղծել բարձրաժեք ֆիլմ հայկական կինո վերջապես անվամբ։ Եվ այդ մարդիկ իսկապես իմ կողքին են արդեն տարի, եւ անկեղծորեն պետք է անունները կարող եմ շարայել, Ադրինեն, Ունիկը, Մարինան, Ռաֆին, Արտուրը, Օվիկը, վերջապես Մադամ Ժուժուն, Յուլետը, որ մեկ տարի շարունակ ամեն օր ինձ հետ աշխատել են, Ալենուշը, Արիկի հետ անցանք Թևանիկի շրջանը, աշխատել ենք ու փորձել ենք հաջողել։ Այդ մարդիկ, եթե
իսկապես ինձ հետ չլինեին, շատ-շատ դժվար կլիներ։ Եվ ես շնորհակալ եմ նրանցից, որ կարողացան այդ մարդիկ հավատալ ինձ, ապա արդեն մյուս մարդիկ սկսեցին հավատալ նրանց։ Արդեն ատոմական ռումբի նման է, մեկը որ գբայթի, մյուսին գանցնի, մյուսին գանցնի։ Այո, որովհետև հաջորդ ֆիլմը բավական համարձակ քայլ էր թե իմ եւ կասեմ թե հաշնախմբի կողմից, որովհետև մենք ունենք բոլորովին այլ դրված որակի չափանիշ եւ բոլորովին այլ նպատակ ենք հետապնդում, միջազգային հայտնության դերասաններ, բոլորովին այլ ստեղծագործություններ։ Վերջին բնագիչը։ Այո, վերջին բնագիչը։ Երկրորդ բնագիչ չի բամուչունը բացի, այսինքն ներգրավումը ինչ է, այսինքն ինչ է դարբերությունը Թևանիկի եւ վերջին բնագիչը։ Թեման Արցախն է։ Բայց պատմում է մեկ գյուղի մասին, մեկ մարդու, ով ընդդիմացել է ադրբեջանցիների կողմից հայկական գյուղի դեպորտացիան եւ մնացել գյուղում մենակ, փորձում է գտնել իր աղջկան եւ դրանից բխող արդեն հայ ազերի հարաբերությունները ինչ որ չափով արդեն հիմնված ազնական շահերի վրա, սկսում է ֆիլմին ընթացք տալ։ Ի վերջո կան ֆանտաստիկ տեսարաններ, երբ ադրբեջանուհի հերոսուհին չի կարողանում զանդաբերել եւ ըստ ավանդույթի ասում են, որ պետք է քրիստոնյա ընդունի ծնունդը, բժշկությունն անզոր է եւ պարզվում է, որ ամբողջ տարածքում քրիստոնյաներին դեպորտացրել են, իսկ ընդամենը հերոսուհին, ով քրիստոնյա եւ հոգեկան խանգարում ունի, ստիպված են նա, այսինքն վերջապես մահմեդական իր ցեղը շարունակելու համար ինչ որ մի տեղ քրիստոնյայի կարիք ունի, ըստ այսինքն եւ հավատքի հասկացողություն մեջտեղ ծրազես չէ։ Ոչ միայն տարբեր, որովհետեւ շատ կարեւոր թեմաներ են արտարծում, դեք մարդկային տիպի մարդ, ով անմարդկային ժամանակներում փորձում է մնալ մարդ, այսինքն ֆիլմի հերոսները Ալեքսանդր Խաչատրյանն է հիմնավորում Աբգարի կերպարը եւ ադրբեջանցու կերպարը, հայտնի դերասան Համայոն Էրշադին, պարսիկ, ով Կանի կինոփառատոնում ունի ոսկե արմավենու ճյուղ, այդ մարդիկ այդ անմարդկային վիճակում պատերազմական փորձում են ճանապարհ վերցնել դեպի դրախտ եւ ֆիլմի վերջում կտեսնեք թե ինչպեսի ավարտ կունենա, որովհետեւ կան զոհեր, կան սպանություններ, բայց նաեւ կա մարդու տեսակի փրկություն եւ եթե վաղը ցանկանում ես իմանալ ինչպես է լինելու երկիր մոլորակի վիճակ, այս բսկտվող մոլորակ, այն անապահով դարձած երկիր մոլորակը, ուսի ինչ որտեղ դու եւ երկրի մենակիչը ֆիլմը նայելուց զգաս, որ այ դու էլ պատասխանատու ես, որ մարդկային մարդու տեսակը պահեն եւ գուցե դու վերջին մարդն ես մնացել, պետք է քեզ պահես այդպեսին ուղակի մարդ, չվերանա այդ տեսակը։ Արցախյան թեմայից վերը հառնում համամարդկային թեմայի, անկախ կրոնական, անկախ ազգային, անկախ գաղափարական, այսինքն նկարանումները վերջացան։ Նկարանումները վերջացված են, ֆիլմի պատկերի աշխատանքները իրականացվում են Լիտվայում, ես երկու ամիս Լիտվայում էի, լիտվացիք մեր համարտադրող կոպրոդյուսերը եւ վրա վերցեց պատկերի ողջ աշխատանքը, ես մոնտաժեցի Լիտվայում ֆիլմը, սկսեցին գույնի վրա աշխատել, ապա փոքրիկ գրաֆիկական աշխատանքներ են կանելու, իսկ այստեղ հաշնախումը ինձ բերեց, որպեսզի իսկապես ստեղծեցի ինձ համար շատ լայն եւ շատ հզոր միջավայր ֆիլմի ձայնի վրա աշխատելու, այստեղ ամերիկյան ստուդիոյում աշխատում եմ ֆիլմի ձայնի վրա։ Նաև Սերժ Թանկյանը երաժշտությունը արդեն ավարտեց, հիմա արդեն երաժշտություն, ձայն։ Աստված կամենա մենք 2-3 ամսից կունենանք լավ ֆիլմ, թե պատմության իմաստով, եւ թե նաև որպես կինո, որպես ֆիլմ, որակական, նաև տեխնիկական, ցանկացած չափանիշով հագեցված եւ կայացած։ Այժմ բիդիտի դենք հատված, մենք ինքը կինոյի չէ։ Հատված չէ, ուղղակի սա եղել են ներկայացող խոլովակը տարբեր ֆեստիվալների, որ ես ներկայացրել եմ եւ սցենարի զարգացման շրջանում փորձել նաեւ դրամ գտնել, գտնել աջակիցներ, որովհետեւ օրինակ ֆիլմին աջակցում է Լիբանանի պետական համալսարանը, շվեդական մի կազմակերպություն, արտադրող լիտվական, ֆինլանդական, միջազգային ներդրումներ կան։ Սիներ եկեք այս գարջ հատվածը տեսնեք, որ կներգրավեցնի վերջին բնագիչի մասին, որ մի հետ կվերադառնանք եւ շարունակենք մեր այսօրվա հարցազրույցը։ Thank you.
The Last Inhabitant. Seventy-year-old Abgar has been living with his daughter Yurga in a village whose inhabitants have been deported from their homes during an inter-ethnic conflict, which has traumatized the young woman. Abgar's days are spent in the deserted village, silent except for the nightly howling of dogs guarding their master's houses. His 35-year-old daughter is hardly a companion, for she cannot even recognize her own father. The appearance of pillaging hordes places Abgar's birthplace in even greater peril. As the destruction of the once idyllic village seems imminent, a clash with the armed pillagers becomes unavoidable. Abgar knows the day of his salvation. However, after seriously injuring the leader of the hordes, who was trying to rape his daughter, he is forced to flee from the village a day early. On the road to escape, Abgar is ambushed and killed. Ibrahim accompanies the girl up to the Armenian border. At one time or another, all nations have lived through the horror of deportation from their native earthly paradise. Abgar and Ibrahim's true story is just a fragment of the anguish and ravage that has been the fate of millions of people. The Last Inhabitant by Giovan Avetisyan. Սեներ ինչպես որ տեսակ վերջին բաստարը գսե շուտով Ջիվան գալերի փաստը նախքան որ այս հատվածը տեսանք խոսենք որ միջազգային ներդրումը այսինքն նյութական ներդրումը կամ աջակցությունը այս շարժաբատկերին գնասածով մասին քիչ մանրաթարթում որ մեկ երկիրներ ավելի մանրամասն իրտա այո շվեդական ընկերությունը ինձ օգնել է դրամադրելով ամենա վերջին մոդելի եւ ամենա ամբողջ աշխարհի համար օգտագործելի Արի Ալեքսիա տեսախցիկը ուղարկելով Հայաստան, այսինքն իրենք իրենց գումարը այն որ պետք է զարցեն, ներդրում են արել ֆիլմի մեջ։ Լիտվական կողմը իր վրա վերցել դերասանուհու ծախսը, որտեղ նաև խաղում է բավական եւ շատ հայտնի լիտվացի դերասանուհի ֆիլմում։ Նաև իր վրա վերցել հետարտադրության post-production-ի պատկերի աշխատանքները։ Լիբանանի պետական համալսարանը ինձ ուղարկել է 5 նաև 1 դասախոս 6 մասնագետ ֆիլմի երկրորդ էշելոնի ստաֆում աշխատելու համար։ Այսինքն որով դարձավ դրամարշի, բայց ուղարկել են։ Բայց իրենք գամավոր, քեզ համար գամավոր էին, բայց ծախսելա, դիգա որ բայց իրականում ամբողջ տոմսը իրենք են հոգացել, ես ուղղակի կեցություն, բայց աշխատել եմ ֆիլմի համար եւ բավական ծանր ու բարդ աշխատանք են իրականացրել, որը որ դրամարժեր դարձա։ Ֆինանսական կողմը փորձում է վրա վերցնել գրաֆիկական աշխատանքը որոշ մաս։ Դա շատ կարեւոր է սա, որ ֆիլմը ստեղծվի, նախ առաջին մենք դրամ չունենք, ես այդքան, մենք չունենք այդքան դրամ, բայց շատ կարեւոր է, որ նախ դրամի մասը թեթևանա։ Երկրորդ կարևոր եւ գուցե առաջնային կարևոր հարցն այն է, որ ֆիլմը արտադրվի ոչ թե Հայաստանի միայն անվանտակ, այլ նաեւ համարտադրությամբ, այսինքն մեր թեման, մեր պատմությունը, մեր կոնֆլիկտի մասին պատմող ֆիլմը ընկալում են ուրիշները եւ դեռ ոչ միայն ընկալում են, նաեւ ներդրում անում։ Ինչու՞ չնայես ճշտեմ, որ մենք դերասան ունենք թե Պարսկաստանից, թե Հունաստանից եւ թե Լիտվայից, այսինքն դերասանական կազմն էլ
Միջազգային Անի Բերդյանը Ամերիկայից, Արմենը Մոսկվայից, նաև Սոսը, պարոն Խաչատրյան, Ալեքսանդրը, Պապկենը, Նարինեն Հայաստանից, այսինքն հնարավորինս փորձել ենք ապահովել միջազգային կազմ, թե դասական կազմ, թե արտադրողներ եւ թե ստեղծագործական խմբում, Տիգրանը, որը ստեղծագործում է Մոսկվայում, դիփին ֆիլմի, Սերժը Ամերիկայում ֆիլմի կոմպոզիտոր, ես Ղարաբաղից։ Երկրախոնդը շատ փոքր դարձած է, ասենք բարականի համար, որ կարողանան մարդիկ դարբեր երկրներից եւ այդ համակարգը։ Մեր նկամ հարաբերակում 10 ազգությունից մարդ կար, ֆոկուս աշխատողը Բելարուսիայից, Լիբանանի համասարանից երկուս արաբերին։ Այսինքն խոսում ենք 5-6 լեզուներով. հունարեն, անգլերեն, լիտվերեն, ես ռուսերեն, արաբերեն։ Եվ հետո Պապիլոնը աշտարակչի դարձավ եւ գայացավ։ Դա ֆանտաստիկ գեղեցիկ ֆիլմ, Սիրո արգասիկ։ Որտեղ բոլորը վարակված էին իմ սիրով եւ եկան այդ ֆիլմի հրապարակ, նաեւ հանձնախումբը եկավ հաստատ նկարահանումների ժամանակ, շատ կարեւոր էր նրանց ներկայությունը, այսինքն ոգևորությունը, նաեւ օժանդակությունը այդ պահին շատ-շատ կարեւոր էր, որ մենք այսպես թիմ էր հավաքվել աշխարհի տարբեր կողմերից, բայց ստեղծում էին մեկ նպատակի։ Նպատակի։ Ուրեմն հիմա նկարահանված է արդեն հետ ավդատության գործերը կգադարվի։ Միշտ այս նյութի մասին ես կանտրատարնամ, որ եթե նույնիսկ կինոն ամենաարժան ձևով ավդատրես, վերջավորության այդ կինոն ներկայացնելու համար գապ չունի, միլիոնավոր դոլարներ պետք է ծախսես, որ միջազգային շարժապատկերների, միությունների, մրցույթների մասնակցես։ Ամենա մարդիկ կարող են պատրաստել, բայց հետո գնա այդ ծախսի չիքոյության պատճառով։ Նրա մասին ինչ եք մտածում։ Տեսեք, պետք է փոքր նախապատմություն ասեմ։ Լավ ֆիլմ ստեղծելը մեծ դրամ արժի։ Մենք փորձել ենք լավ ֆիլմ ստեղծել մեր ունեցած դրամական միջոցներով։ Առաջի գրավական եղել է սցենարը։ Լավ սցենարի հետևից գալիս են շատ-շատերը։ Դերասաններ, ստեղծագործողներ, անհատներ։ Լավ ֆիլմ ունենալու դեպքում մենք կգտնենք այն միջոցները, որ կարողանանք ֆիլմը առաջ տանել միջազգային ասպարեզում։ Սա բանալին է, որովհետև Հայաստանի Հանրապետությունը չի կարող Հոլիվուդյան սկզբունքներով ուղղակիորեն մեկ քանի միլիոն դոլար ծախսել միայն գովազդի համար։ Բայց պետք է լավ ֆիլմ, որովհետև Թևանիկը մինչ օրս ապրում է, ունի թևեր եւ ինքնուրույն ապրում է։ Եվ նույնիսկ մինչ օրս Թևանիկը փոքր ի շատ է ֆինանսապես աջակցում է վերջին մենակչին։ Հիմա վերջին մենակչին ստեղծված է մի այնպիսի իսկապես գեղեցիկ որակով, այն որակի չափանիշով, որ կգտնվի այն փառատոնը, այն մարդը, ով կվերցնի ֆիլմը, եւ իհարկե մենք էլ աշխատում ենք հայթայթել դրամներ մինիմումը, որ կարողանանք ֆիլմ առաջ տանել, բայց միևնույն է լավ տաշածքը գետնի չի մնա։ Մենք փորձում ենք ստեղծել տաշածքը, որ ի վերջո իր տեղը գտնելու է։ Այսա ճանապարհը, թե չէ սպասել, որ մեծ դրամներ չէ, բայց իհարկե մենք հիմա էլ փորձում ենք մարքեթի համար, առաջխաղացման համար հայթայթել այն դրամները, որ կարողանանք ֆիլմը նաև տարվա սկզբին արդեն սկսում է փառատոնային կյանքը, կանի կինոփառատոն, Լոկարնո, Կարլովի Վարի, Մոսկվա, Բուսան, Վենետիկ, որ հասցնենք ամեն դեպքում։ Այսինքն կարողանանք փորձել ֆիլմը տանել, սա է նպատակը։ Սիներ ըստ մեր սովորության արևտրական ծանոթությունները եթե չլինեն, նույն իրավիճակն է, կինոն կարող է ստեղծել, Ստեփան Պարտամյանը կարող է ցեզ հետ խոսել, բայց եթե արևտրական ծանոթություն չլինի, դուք չեք կարող նա Ստեփան Պարտամյանին դեսնել։ Արևտրական ծանոթությունն է, որ մի միջավայր է գվերաթարնանք, եւ իմ հարցումս այս է, մտածեք սրա մասին։ Դուք, այո, այսօր Հայաստանի կինոարվեստը արդյոք հարաշտիմած է, կամ դեղկայլի մեջ է, կամ յետկայլի մեջ է։ Արևտրական ծանոթություններ։ Ենսինոյում գտնվող Terrace Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու եւ միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ եւ շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին եւ ընթրիքին։ Անմահական տեստներ, անկրկնելի միջավայր։ Terrace Restaurant and Lounge. Not only Remedy Liquor is your favorite liquor store and carries a huge selection of wine and liquor,
but it's also available right at your fingertips. RemedyLiquor.com. Order all the wine and liquor you need with the huge variety and the best prices. Vodka, whiskey, cognac, tequila, wine, and champagne. Check out our everyday specials and find the best deals available. Your entire favorite wine and liquor in one place, and we ship or deliver it to your door. Easy, convenient, and connected. Go to RemedyLiquor.com for your next order. Ուրեմն, հարցումս արդեն ցեզի ներգրավված է եւ կսպասեմ, որ Ջիվանը մեզի անդրադառնա, արդյոք այսօր Հայաստան այդ պատմական մեր սովետական Հայաստանի ժամանակվա շարժաբատկերի, ասենք թե High Film Studio-ն գար եւ ստեղծագործողներ գային, այսօր ինչ իրավիճակի մեջ է Հայաստանը իր աննախացումեն հետո շարժաբատկերի կամ մաքուր հայերենով կինոյի ասպարեզը։ Լսեք, այսօր շատ-շատ մեծ կարևորություն ունի եւ աջակցություն ցուցաբերում Հայաստանի ազգային կինոկենտրոնը։ Այդեւ առաջի քո հենարանը, անկեղծորեն ասած, քո պետությունից տրված դրամն է, որը տրվում է ազգային կինոկենտրոնի կողմից անցկացվող մրցույթի արդյունքում, սցենարը ներկայացվում, որի տնօրեն Գևորգ Գևորգյանն է, որը իսկապես մեծ աշխատանք է իրականացնում, որտեղ ցանկացած երկրում, ում որ դու դիմես, որ ինձ օգնի ֆիլմ անեմ, առաջի հարցը հետևյալն է. քո ազգային դրամը որքան է, եւ դու ունես թե չէ, եթե քո երկրում քեզ չեն ճանաչում, քեզ դրամ չեն տալիս, ապա հերավոր սկանդինավները քեզ դրա չեն տա։ Այնպես որ ազգային կինոկենտրոնը եւ անհատներ, որոնք որ փորձում են այս ֆիլմը առաջ տանել, որովհետեւ ռեժիսորը այսօր նաեւ ինչ որ չափի պրոդյուսեր է։ Սենարիստ փորձում է իր ֆիլմը զարգացնել, զարգացման շրջանացնել սցենարով եւ ապա գտնել միջոցներ եւ ֆիլմը նկարահանել։ Գիտեք, սովետական միջուց հետո խաղի կանոններն փոխվել են, որտեղ այն ժամանակ կար դրամ, տրվում էր եւ նկարեք որքան ուզում եք։ Իսկ հիմա այդպես չի։ Իսկ հիմա դու ճունես այն չափի դրամ եւ դու պետք է նկարես լավագույնը, որովհետեւ հարց է, արդյոք դու վաղը վատ նկարելու դեպքում կունենաս դրամ թե ոչ։ Շուկայական հարաբերություն է, որտեղ դու խաղում ես, նայե եթե անկեղծ ասեմ, ասենք ինձ նոմը մեկը խաղում է, փորձում է խաղալ աշխարհում եւ ոչ թե Հայաստանում, այսինքն դու պետք է լինես եզակին, քո տիպի, չես կարող նկարել ֆրանսացիների նման ֆիլմ, ոչ ռուսների, ոչ էլ ամերիկացիների, դու նկարի քո ֆիլմը քո ասելիքով եւ պատմի քո մասին, այն ժամանակ մարդիկ կնայեն, այսինքն յուրահատուկ պետք է լինի, եզակին պետք է լինի, եզակի յուրահատուկ, քանի մենք հայերս մի սիրում ենք ընթորնագել ուրիշներին եւ շրջան մգար, ես շատ լավ գիշեմ, որ Հայաստանին ոչ մեկ կինոարվեստի իմաց որելը ամեն պետք է Փարաջանովյան սկսպունկներով նկարահանում գադարել, որ ուրախ եմ, որ այսօր ավելի արթիական, այսօրվա ժամանակագից միջոցներով կմտածվի։ Ադիգա հիմա վստահ եմ, որ ուրիշներ սխալ պիտասկան ինձ ասելով, որ Ստեփանը Փարաջանովի դեմ խոսեցավ։ Նույնը ադիգա չէ, նույնը որ 21-րդ տարի մտածենք, բոլորին դարբեր միջավայր է։ Արդյոք աս թվային դարբերակը նկարահանումներին ո՞ր չափով ավելի ստեղծագործողին թյուրին միջավայրը ստեղծես, որ քանի անցյալի ֆիլմերը, ասենք թե պետք է ֆիլմը արդեն տանգեր, նկարահանումները բարգանական չես կնար դեսնել արդյունքը ինչ է, թվային իրավիճակով ուրախ ես, որ այսօր այդ գոյություն ունի։ Տեսեք, ես լսել եմ, որ մարդիկ ապրում են նոստալգիա ճապավենի ժամանակների մասին, բայց ես շատ ուրախ եմ, որովհետև այսօրվա թվային տեխնիկան քեզ տալիս է հնարավորություն։ Դե այսօրվա բեմադրիչ, այսօրվա արտադրողը պետք է այսպես հնարավորինս ճկուն լինի, իսկ դա ճկունություն տալիս է։ Իհարկե նաև ծախսերի շղթա կա, եթե ճապավեն ուներ այնտեղ պրայավ կա եւ այլն, այստեղ color correction կա եւ այլն, նույն կարծես ծախսերի մասին է խոսքը, բայց իրականում այն, որ մենակ դու կարող ես հանկարծ տեսնել նաև բարյանական, այո, շատ կարեւոր է դա, շատ կարեւոր, բայց շատ կարեւոր է նաև, որ չկորցնես կինոյի զգացողությունը, այսինքն ժապավենից այն կողմ կամ այլ իրականություն, որը ստեղծում ես դու բեմադրիչը, թվայինը
գուցե քեզ խանգարի դա տուրք տաս, այլ ընկալողականության համար դու պետք է մնաս այդ բանի մեջ, որը շատ բարդ է։ Ունի դրական եւ բացասական կողմերը, բայց քանի որ ես այս ցերենդին եմ պատկանում, որ արդեն թվայնացված ենք։ Այո։ Ուզեմ թե ճուզեմ ես փորձում եմ խաղալ այդ կանոններով։ Մարդիկ այսօր հերախոսով են ֆիլմ նկարում։ Այո։ Եվ Այդ հետաքրական այն է, որ ստեղծագործողի համար միջոցները շատ ավելի թույլտված է, հեշտ է գադարել, բայց ոչ է պետք, ասելիք։ Բայց ոչաբով մենք գիտակցություն ունենք, որ լավ բան արդատրենք։ Ասելիքը նահանջել եմ կարծիքով։ Այսօր Հայաստանի մեջ օրինակ համար երդասարտություն կա, որ կինո արդատրության համալսարանը գավարդեն, գրթական գրթօջախը ժամանակին մեծ էր։ Մարտի շատ-շատ լավ։ Շատ-շատ լավ դասատություն կա, այնպես չէ՞, ես միակն եմ։ Կան ավակ սերնդի աններ կարող եմ տալ, կան ավելի երիտասարդ, որ իմ նկարման հրապարակում օգնել են ինձ երևելի երիտասարդներ, որոնք որ վաղը միշտ ես գերազանեմ, որ գերազանցեն ինձ եւ մյուսներին, որովհետեւ վերջապես պետք է հայկական կինոն վերհանել եւ ոչ թե որ ուղղակի ոչ։ Մենք պետք է առաջ գնանք հայկական կինոն հասկացողությունը աշխարհը պետք է հասկանա, ինչպես մենք գիտենք ֆրանսիական, ռուսական, ամերիկյան։ Շատ-շատ կարևոր է, որ վրացիները հաջողում են։ Վրացական կինոն, նոր վրացական ֆիլմերը արդեն աշխարհին սկսում են ներգրանալ իբր ճապանիշներ։ Այո, իսկ մենք դեռ դոփում ենք։ Գիտեք, աշխատելն է պետք, աշխատում ենք։ Հայերը միշտ ասում են, մենք աշխատող ազգ ենք, ամեն ինչ գնի։ Խնդրեմ Ջիվան, հիմա այս ժամանակաշրջանին ուր հասած ես վերջին բնագիչը եւ երբ կենթադրես, որ այդ հանրության գնաս ներկայացնել։ Մասսական ցուցադրումներ կանենք հավանաբար աշնանը։ Ֆիլմը կունենանք մարտ ամսվա սկզբին եւ կփորձենք, արդեն իսկ փորձում ենք ֆեստիվալային կյանքը ապահովել։ Տեսնենք եւ ուցե հասնենք միջև հաջորդ տարի տարվա սկիզբ, մրցանակաբաշխություններ կան այստեղ երևելի եւ մենք էլ փորձենք հավակնորդը լինել։ Արդյոք մենք ամերիկա հայերս քիչ շատ ավելի դարբեր ենք մտածում, մենք ենք աշխարհը, չէ՞, ամերիկան է։ Ամերիկայի տարածքին դարբեր շարժաբատկերի մրցույթներ կան։ Եվ բավական ծախսալից են սրանց մասնակիցը լավը։ Ընդհանրապես մեր հայ ստեղծագործները չեն հասնիլ այդ, քանի որ ծախսերը։ Այդ ուղղությամբ, քանի որ հիմա Ամերիկայի մեջ հաստախումը ունիս, այդ ուղղությամբ աշխատին։ Այո, հաստախումը փորձում է այժմ արդեն իսկ քայլեր ձեռնարկել է, որպեսզի կարողանա ֆիլմը առաջ տանել, այսինքն թե ֆեստիվալներ Ամերիկայում եւ թե Եվրոպայում, որովհետեւ ելեմ եմ ասում, որքան էլ որ նյութը լավը լինի, միևնույն է մինիմում դրա մի կարիք ունես։ Բայց պետք է նյութը լավը լինի, որ կարողանա առաջ գնա։ Եթե չէ, ապա շատ մեծ դրա մի կարիք ունես։ Մենք ունենք լավ ֆիլմ, մենք պետք է այն մեր, այսպես ասած, ստարտը մեր։ Մարդիկ եթե քեզի հետ գաբի մեջ կուզեմ մտնան, ի՞նչ է միջոցը։ Facebook։ Facebook-ի վրա ինչ կանոնով է։ Facebook-ը ցանկալի է, որ հենց the last inhabitant 15000 արդեն հետևորդ ունի։ Հենց Facebook-յան էջում թող գրեն մեզ եւ նաեւ ուրախ կլինեմ, որ մարդիկ հաղորդումը դիտելուց հետո սիրեն, հա, լայք տան։ Շատ կարեւոր է վերջերս, որպեսզի հետևեն եւ տեղեկանան ֆիլմից, որովհետեւ քայլում ենք ժամագից աշխարհում եւ Facebook-յան այսպես ինֆորմացիայի տարածումը անհրաժեշտ է համարում շատ։ Եվ կուզեմ, եթե մարդիկ կան, որ կուզենան օգնել, շնորհակալ եմ արդեն նախապես եւ Facebook-յան մեր էջով կարող եմ ես հետ կապվել, հաշնախմբի հետ կապվել։ Եվ գիտեք, շատ կարևոր է, որ ինձ համար իմ արտադրված ֆիլմերը լինեն տոն հայության համար։ Ոչ թե որ կան միայն նայեն ֆիլմը, այլ որ արտադրում ես արդեն տոն, որովհետև ես ուզում եմ, որ իրենք սիրեն իմ ֆիլմերը, մաս լինի իրենց կյանքից եւ իրենց մասնիկը ներկայացնեմ աշխարհում։ Դժվարտապես ժամանակը արդեն հասավ իրավարդին, մեր այսօրվա մշակույթի մտածելակերպը հայ ժողովրդին դժբախտաբար քիչ շատ հերացած է այդ ճշմարտությունից։ Եվ գուսամ, որ այս մանավանդ շարժաբատկերի կինոյի միջոցով կարողանանք մեր ասքին յետ տալ այդ բադիվը եւ համբավը ստեղծագործողի եւ ցուն օինագեմա ստեղծագործողներեն մեգնես, որ
նորն ես ստեղծագործել եւ ոչ թե ընդունագեր, նոր սցենար ես գրած, նոր բազմություն ես ներգրացել, համամարտկային բազմություն է։ Լավագույնը գմախտեմ քեզի եւ երբ որ ժամանակա որ պիտի ներգրացնես, խնդրեմ մեր թերները բաց են այստեղ Փարի լույսով եւ Փարի մախտանքով եւ լուսավորելու նպատակով աչագիծը լալ օգտակարալալ ցեփոլոր աշխատանքներուն։ Շատ-շատ շնորհակալություն։ Սեներ, այսօրվա մեր զրույցը Ջիվան Ավելիսյանի հետ էր, որ Թևանիկ շարժաբատկերի, գեղարվեստական շարժաբատկերի հեղինակն էր եւ արդեն նոր վերջին բնագիչը, որ այս տարվա վերջավորության գենտացիոն որ հանրության ներգրավեցվի։ Ավասիկ, այդ ասկը, որ նոր մշակույթ չի գնալ ստեղծագործել, չի կարող կոյադևել։ Մինայք մենք հայերս ընտորնագերով քիչ մը ապրում ենք, ինչպես որ ասում են, էլի, բայց օրը պիտի գա, երբ պիտի չի կոյադևենք։ Բացի եւ որ նորություններ կստեղծենք քրական ասպարեզի մեջը, երաշտական ասպարեզի մեջը, շարժաբատկերի եւ մշակույթի բոլոր դվյալներով։ Ինչպես որ գիտեք, Ստեփան Պարտյանը միշտ ցեզի ասում է. միան մշակույթով գա հայոց բերգություն։ Հասկացողների համար հազարավոր փալուիսներ, չի հասկացողների համար, քանի որ նորից հայ եք, ինձանից ցեզի մեկ հատ Փարի լույս։ Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է։ Փարի լույս։ Thank you.